Ինչա նշանակում, եթե Արսենն է, թող նա ընդ լինի հարսնակուրը։ Դե, որ միասին լինեք։ Անիտա։ Անիտա ջան, իսկ ով ասաց, որ ես ուզում եմ լինել հարսնակուր, եթե Արսենը կա այդտեղ։ Արսենն ու Արտուրը ինձ համար հավասարաչափ մտերիմ մարդիկ են։ Միգուցե որ Արտուրն է փեսացուն առաջարկես համ հարսնակուր լինեմ, համ հարս։ Բայց դու ինձ ճիշտ չհասկացար։ Ճիշտ է, չհասկացա, որովհետև ասածդ ընդհանրապես իմաստ չունի, ոնց որ իմ ասածը։ Ինչ կա այստեղ հասկանալու, քեզ շատ դժվար է հասկանալ, Անիտա ջան։ Հաջողություն։ Նարե։ Բայց ես ինչ ասացի, որ… Բայց ինչ ասացի, որ նեղացավ արդ։ Հիմարություն խոսեցիր։ Ոնց։ Անիտա, ասածդ հիմարություն էր։ Բայց ես ուզում էի ասեի… Ես քեզ մի րոպե առաջ, ընդամենը մի րոպե առաջ ասացի, որ նման բան չկա։ Հա, բայց ես տես բան չասեցի, որ ինքը հարցակվի իմ վրա, որ ասում եմ կոպիտա։ Անիտա, կլինի սուս մնաս։ Հիմա ինչ, պետք է Նարեի պատճառով կռվենք, հա։ Նարեի պատճառով չի։ Քեզ բան, մնում էր սրա պատճառով կռվենք։ Ինչ խնդիրներ են եղել։ Որոշումը դեռ չի կայացվել։ Այսինքն։ Վաղը կպատասխանեն։ Բարոզը։ Բայց դա չի նշանակում, որ պատասխանը բացասական է լինելու։ Երևի ավելի լավ կլինի, որ մերժեմ։ Ես չեմ պատկերացնում, ինչ պիտի անեմ դուրս։ Պետք է սպասես դատին։ Ես չեմ ուզում, որ դու մնաս այստեղ։ Քեզ համար այդպես ավելի հանգիստ կլինի։ Դու շատ նյարդայնացած ես, լարված։ Իսկ ինձ պետք է, որ դու հանգիստ լինես։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, ոնց եմ փողոց դուրս գալու։ Չգիտեմ էլ ոնց եմ ապրելու, որտեղ եմ ապրելու։ Չէի պատկերացնում, որ ինձ համար ամենաապահով տեղը բանտն է։ Այստեղ մենակ մտածում ես։ Ամեն ինչ լավ կլինի։ Սպասենք վաղվան։ Բան է եղել։ Նեղված ես։ Հա, Լուսինե։ Բան է եղել։ Կարաս չխոսաս։ Նար բան եմ ուզում ասեմ։ Բան ես ուզում ասես, ասա, ոչ թե հարցեր տուր։ Ես զանգել եմ Գրիգորյանին։ Կարաս հասկանաս, որ այդ մարդը ընդհանրապես քո ոչ մի բանի հետ կապ չունի, Լուսինե, այդ մարդը ոչ մի բանում մեղավոր չի։ Այդ խնդրում եմ հանգստացի, լսի նոր ճղայնացի, հա։ Ասա։ Ես ուրիշ հարցով եմ զանգել։ Ինչ է եղել։ Կարենին են ձարփակալել։ Այսինքն։ Դե չգիտեմ, բանակում։ Ինչ նշանակում Կարենին են ձարփակալել բանակում։ Նարե, հիմա ասենք, որ այդ տոնով հետս խոսում ես, ես ինչ ասեմ, չգիտեմ, ասոցիացիան եկավ, լացում էր, ասեց, որ ձերբակալել են, ասեց Գրիգորյանին ճանաչում եք, խնդրում եմ օգնեք, ինչ ասեի, զանգեցի, չպատասխանեցիր, ես էլ ստիպված ինքս զանգեցի։ Մի վերջում… Նար նորից կբացատրես։ Նարե, ես… Ասետիթյան եկավ, ասեց, որ ձերբակալել են, լացում էր, անհանգստացած էր շատ, ասեց, որ Գրիգորյանին զանգենք, ավելի շուտ զանգեմ, զանգեցի, քեզ չպատասխանեցի, ես էլ որոշեցի ինքս զանգեմ։ Հա, լավ ես արել, որ զանգել ես, ինչ ասեց Գրիգորյանը։ Ասեց, որ գնալու է Գորիս, ճանապարհին էլ կմտնի ու կհետաքրքրվի։ Նա ուղղակի որ չպատասխանեցի։ Լավ ես արել, որ զանգել ես, Լուսինե, ով քեզ բան ասեց, ուղղակի Կարենի համար եմ անհանգստանում։ Դե ուզում ես… Ասմաս ասեց ուծան լացում էր։ Դե հայլի նեղված է, նենց մեղք էր։
Բայց ինչ պետք է եղած լինի, որ Կարենին ձերբակալեն։ Նոր ճիշտ ասած ես չհասկացա, ասեց ինչ որ հերթապահության ժամանակ զենքն են վերցրել։ Դենց մի բան էլի չգիտեմ։ Լավ ես։ Մտքնամ ասեցի ձեն տեսնեմ։ Ուրա հերը խոսես։ Ստեղ գցեցի։ Չեմ մտածում։ Լավ, հետո խոսում։ Կոգնի չէ Գրիգորյանը։ Իհարկե։ Ամեն չտեվեց։ Պարոն Գրիգորյան, փաստաբանը զանգեց։ Եվ ինչ։ Դատավորը դեռ որոշում չի կայացրել խափանման միջոցը փոխելու մասին։ Իսկ երբ է կայացնելու։ Վաղը։ Վաղը։ Իսկ ինչն է խնդիրը, ինչու չի կարողանում որոշում կայացնել։ Ոչ մի բան չասեց։ Լավ, կսպասենք։ Հիմա ուրենք գնում։ Նախարարություն։ Վաղը մենք քաղաքում չենք։ Չգիտես որ աղբերը դու։ Դե ուրեմն մի հատ բան ունեմ արսենակ ես։ Մենակ ասա որ ճիշտ կհասկանաս։ Չէ, ասա։ Նարայի հետ է կապված։ Ասա։ Կարողա։ Չէ, չի կարող։ Ասենց խես միշտ ու ինձ ընդհատում ու բուճուրվախ որ երդ ֆուտբոլ են խաղացել, այդ նշանակումա ասենք դու տենց ամենի շուտ հասկանում ես։
Չէ, չի կարող դες բան լինել։ Ինչ կարող Արսենն ու Նարայն։ Հնարավոր չէ։ Անտենը լրիվ գժվել է, իսկ Նարայնը հիմա նեղացել է։ Նարը ինչ ես տես նեղացած։ Նեղացած։ Ես նեղացած չեմ։ Կներես։ Ինչի՞ համար, Արտուր ջան։ Ես գիտեմ, որ նեղացել ես Անիտայից։ Սխալվում ես, ես չեմ նեղացել։ Ուղղակի չհասկացա ասացի իմաստը։ Էդքան բան։ Նարը ինքը ուղղակի ասեց, առանց ոչ մի հետին մտքի։ Ես վստահ եմ դրան։ Ու շատ եմ խնդրում, մի նեղացի, լավ։ Նորից եմ կրկնում, Արտուր, ես նեղացած չեմ։ Դե քանի որ նեղացած չես, ուրեմն մեր հետ վաղ գալիս ես սրահ նայելու։ Չէ։ Չէ, ուրեմն հաստատ նեղացել ես։ Մեկը մյուսի հետ ընդհանրապես կապ չունի։ Ունի, Նարե, ունի։ Լավ, ուրեմն ես որոշեցի, մենք վաղ գանք ձեր բակ ու կսպասենք քեզ։ Դե որ դու չես խոսում, ես քեզ պաչիկ եմ անում։ Ստեսություն, Հրաշք ջան։